չի կարող լրագրողի կամ ՍԼՄ-ի ներկայացուցիչի կարծիքը համարվել տեղեկություն, դա ընդհանուր կարծիք է։ Եթե ունենում ենք կասկածներ, պետք է տեղեկություն ստուգել երկրորդ, երրորդ աղբյուրներով, ստուգել հեղինակին, ստուգել ամսաթիվը, ստուգել վերնագիրը, ստուգել հղումները։ Համբերությունը շատ հաճախ օգնում է ամբողջ պատկերը հասկանալու և ապատակության զոհ չդառնալու համար։ Այս նյութը դասական փաստերի ստուգումից որոշ առումով տարբերվում էր, բայց էլի բովանդակային առումով սա փաստերի ստուգում էր։ Այս նյութը ինչ-որ առումով կարծիքների մասին էր հենց, բայց այս կարծիքները որպես արշավ կարելի է բնութագրել, քանի որ մի քանի շաբաթվա ընթացքում, նույնիսկ օրերի ընթացքում տեսանք, որ այս թեզը, հա, որ Փաշինյանը և Զելենսկին շատ նման են, երկուսն էլ պատուհաս են, երկուսն էլ ազգակործան են, այս թեզը առաջ էր մղվում ընդդիմադիր լրատվամիջոցների կողմից։ Միջազգային փորձագետներն էլ նրանց միջև որոշ նմանություններ գտել են, այսինքն կան անկեղծ զուգահեռներ տանելու որոշ հիմքեր, բայց հայկական դիմադիր դաշտում, հատկապես որոշ շրջանակներում, որոնք խորհրդանական դիմությունից դուրս են, բայց նրանց հետ փոխկապակցված են, այդ նմանությունները արվում են միակողմանի, խիստ քարոշչական բնույթ ունեն։ Հայաստանում ռուսական լրատվամիջոցները, պետական լրատվամիջոցները մեծ սպրում ունեն և հատկապես միջին տարիքի և ավելի տարեց բնակչության շրջանակում նրանք լայնորեն սպառվում են և նրանց աչքերում Զելենսկին արդեն կերտվել էր, ներկայացվել էր որպես պատուհասը, ազգակործանը, անհեռատեսը, հա, և նրան Զելենսկուն, ում այդ մարդիկ արդեն իսկ ընկալում են որպես այդպիսին, նրան նմանեցնելով Փաշինյանի հետ, Փաշինյանի նկատմամբ նույն ընկալումը էլ ավելի է խորանում։ Առնվազն տպավորություն կա, որ սա մի կամ իրար հետ փոխկապակցած մի քանի կենտրոնից ուղղորդված արշավ էր։ Հատկանշական է, որ խորհրդանական ընդդիմության ղեկավար հատվածը, իդեմուսկ նախկին նախագահների Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի և հենց նրան ամենամոտ կանգնած քաղաքական գործիչները այսպիսի համատություններ կարծես թե չեն արել։ Իրոք շատ փորձագետներ և մեկնաբաններ նմանություններ են տեսնում Փաշինյանի և Զելենսկու միջև, կան որոշ համատականներ իհարկե, բայց մեր դեպքում ես գտա, որ ընդդիմադիր որոշ շրջանակներում դա ամբողջությամբ վերածվում է պիտակավորման, շատ դեպքերում ուղիղ վիրավորանքների, այդվում շիզոֆրենիկ, պատուհաս, ազգակործան, այս բառերը ուղղակի անընդհատ կարմիր թելի նման գնում են։ Այսինքն, եթե այս արշավը կազմակերպված էր մեկ կամ երկու կենտրոնների կողմից, նրանք փորձել էին դիվերսիֆիկացնել, հա, իրենց արշավը, այն տանել ինչպես հեռուստատեսության, որոնք հիմնական նայում են տարեց մարդիկ, և TikTok-ով, որոնք նայում են երիտասարդները, և սոցիալական ցանցերով, որոնք սպառվում են բոլոր տարիքային խմբերի կողմից։ Քանի որ համացանցը բավականին անկանխատեսելի է, փաստորեն ցգող լրագրության մեջ կարելի է սովորություն դարձնել, առնվազն ինձ համար արխիվացնել բոլոր նյութերը, այդ թվում հոդվածներ, քանի որ դրանք շատ հաճախ ուղղակի խմբագրվում են կամ ջնջվում են կամ հեռացվում են, արխիվացման նպատակ այդ ամենը պահելն է, որպեսզի իմ նյութը, եթե 1 տարի, 2 տարի հետո ընթերցողը կարողանա հասանելիություն ունենալ։